Ամլիապյան, որ այլ կերպ ընդունված է անվանել ծույլ աչք, տեսողության սրության միակողմանի, ավելի հազվադեպ երկողմանի ֆունկցիոնալ բնույթի իջեցումն է, առանց որևէ օրգանական ախտահարման, երբ շտկված տեսողության սրությունը հիվանդի մոտ մեկ միավորից ցածր է. Սակայն այն չպետք է ընդունել միայն որպես տեսողության սրության իջեցում, ամբլիոպիան համախտանիշ է, որի դեպքում փոխվում է նաև հիվանդի ամբլիոպիկ աչքի կոնտրաստային զգացողությունը, առարկայի տարածական ընկալումը, ակոմոդացիան, հետևողական շարժումները եւ այլն։ Ամբլիոպիան բավականին հաճախ հանդիպող պաթոլոգիա է մանկական տարիքում, ավելի հաճախ զարգանում մինչև 8-10 տարեկան երեխաների մոտ, եւ ամբլիոպիայի առաջացման ռիսկի գործոններից են մնացին կատարախտը, շլությունը, ռիֆրակցիոն շեղումները, նորածինների ցածր քաշը, նորածնային ռետինոպաթիան, անհասների ռետինոպաթիան, մանկական ուղեղային կաթվածը եւ բարդացած ժառանգականությունը։ Ցավոք, ամբլիոպիան շատ դժվար է հայտնաբերվում հիվանդների կողմից, քանի որ ավելի հաճախ հանդիպում է մանկական եւ վաղ դպրոցական տարիքում, եւ հիվանդությունը առանց բժշկի համապատասխան բժշկի մասնագիտական օգնության տեսողության սրությունը ինքնուրույն չի կարող վերականգնվել։ Մի քիչ ավելի մեծ տարիքի երեխաները պատահաբար կարող են նկատել մի աչքի ցածր տեսողությունը, երբ ուղակի փակում են մյուս լավ տեսնող աչքը եւ զգում են, որ տվյալ աչքը ավելի վատ է տեսնում։ Սակայն ավելի վաղ տարիքի երեխաների մոտ ամբլիոպիայի ախտորոշումը եւ հայտնաբերում բավականին դժվար է, որտեղ այդ երեխաները ուղակի չեն կարողանում բացատրել իրենց սուբյեկտիվ զգացողությունները եւ գանգատները։ Այդ իմաստով խիստ կարեւոր եւ առաջնային է դառնում վաղ մանկական եւ վաղ դպրոցական տարիքի երեխաների կանխարգելիչ ստուգայցը մանկական ակնաբուժի մոտ տարեկան գոնե 2 անգամ։ Ամբլիոպիայի բուժումը պետք է սկսել որքան հնարավոր է շուտ, քանի որ բուժման էֆեկտիվությունը ամբողջովին կախված է նրանից, թե որ տարիքում կսկսվի ամբլիոպիայի բուժումը։ Այն երկարատև, խիստ հետևողական եւ համբերություն պահանջող բուժում է եւ բժշկի եւ ծնողների եւ ինչու՞ չէ նաեւ պացիենտի կողմից։ Բուժումը պետք է սկսել ռիֆրակցիայի շտկումից, այսինքն ակնոցների եւ կոնտակտային ոսմիակների ձևով։ Բուժման կարեւորագույն մեթոդներից են օկլյուզիան եւ պենալիզացիան, որոնց հիմքում ընկած է առաջինի դեպքում վատ տեսնող աչքի տեսողության սրության, տեսողության խթանումը լավ տեսնող աչքը փակելու ձևով, երբ օգտագործում են համապատասխան փակիչներ, դա կարող է լինել էլի ակնոցի, կոնտակտային ոսպնյակի կամ օկլյուդերի ձևով, եւ երկրորդ տարբերակում պենալիզացիայի դեպքում մենք ուղղակի տուգանում ենք լավ տեսնող աչքը ամբլիոպիկ աչքի համար, նշանակելով բավականին բարձր դրական ապակիներ, որը խթանում է տեսողության սրությունը, իսկ ամբլիոպիայի բուժման վերջնական նպատակը ոչ միայն տեսողության սրության, այլ նաև խորքային ստերեսկոպիկ տեսողության վերականգնումն է։ Սա շատ կարևոր հարց է ամբլիոպիայի ժամանակին եւ ճիշտ բուժումը, քանի որ այն բացի տեսողական հիվանդություն լինելուց բավականին սահմանափակում է տվյալ պացիենտի ադապտացիան հասարակության մեջ, ազդելով ինչու չէ նաև նրա հետագա մասնագիտության ընտրության մեջ։ Առողջ եղեք։